Ձեզ այսօր խոսելու ենք վերջին շրջանում ամենակնարկվող թեմայի Գորիսի համայնքի ղեկավարի ընտրությունների մասին։ Ընտրապայքարը շարունակվում է երկու թեկնածուների միջև։ Նախ ընտրական շրջանում խոսակցությունները, քննարկումները, երկու թեկնածուների ինքնաբացարկի վերաբերյալ ամենատարբեր մեկնաբանությունները, մի խոսքով ընտրական աժոտաժը շարունակվում է։ Շարավիղ ակումբի տաղավարում այսօր զրուցելու են Գորիսի համայնքի ղեկավարի թեկնածուներ Հրայր Յոլյանի և Վաճագան Ադունցի հետ։ Բարև ձեզ, պարոնակ, շնորհակալություն իմ հրավերը ընդունելու և այսօրվա մեր քննարկմանը մասնակցելու պատրաստակամություն հայտնելու համար։ Եվ այսպես Քարուզ Արշավի մեկնարկը վաղուց է տրված։ Պարոն Յոլյան, հատկապես ձեր կողմից նախընտրական շրջանում ակտիվություն չի նկատվում, ինչով է դա պայմանավորված։ Ավելի շատ փոքր շրջանակներ ունեմ Քարուզ Արշավ անցկացնում, ունեմ նախընտրական շտաբեր, շտաբերում եմ հանդիպում մարդկանց հետ, խոսում, իմ ծրագրերի մասին պատմում, մի քիչ մարդկանց մոտ զգուշավոր եմ մոտիկանում ինձ, թե դա ինչով պայմանավորված չեմ կարա պատասխանել ես դա։ Առաջիկա եմ նախատեսում եք հանդիպումներ տարբեր թաղամասներում մարդկանց հետ, կհանդիպենք, կխոսենք, կասենք։ Նշեցիք զգուշավորության մասին, նկատում եք, որ ցանկություն ունենք, բայց չեն մասնակցում։ Դե, չեմ կարա բացատրեմ, թե վախի զգացողություն ա, թե ես իմ ինչը չեմ կարա ասել, մարդիկ չեն ուզում մեր մոտ գալ, ինչ են ուզում մեր լսի մեզ լսեն, զարմանալի ա։ Չեն ուզում, թե պարոն Յոլյան, իրականում այդ պահին, այսինքն հրապարակային չեն ցանկանում։ Հրապարակային չեն ցանկանում լսել։ Շնորհակալություն։ Պարոն Ադունց, դուք մի փոքր կներկայացնեք, ինչպես է ձեր Քարուզ Արշավի կազմակերպում հանրության շրջանում։ Բարի ձեզ, նախ շնորհակալություն ես ուզում համար շնորհակալություն և ձեզ հանդիպում ձեզ համար։ Ես սկսել եմ Քարուզ Արշավը ամսի 21-ից, մայիսի 21-ից, բարեկամ թույլատրված ժամանակներում, բարեկամ թույլատրված ձևով և ձևաչափով։ Հանդիպում եմ ակտիվ են ասնում, հանդիպել եմ տարբեր հիմնարի ձեռնարկությունների կոլեկտիվների հետ, այսօր ունենք նաև կրկին բակային հանդիպումներ տարբեր ընտրական շտաբերի կենտրոններում։ Ես բացարձակապես լարվածություն հանդիպումների ես որպես այնպիսի չեմ տեսնում, բնակցությունը բնականաբար քաղաքապետի ընտրությունը հայտնագրությունն է, որ անմիջապես կապ ունի ազգագրական հետ և վերահսկային բնակցությունը անմասն մնալ կամ տարբեր լինել, նաև բարոյական իրավունք չունի կարելի այսպես ասել։ Եվ կա ակտիվություն, ես չգիտեմ Հարգարժան Հայարյանը ինչ են հայտնել այդ պատասխանատվության առումով, ես չգիտեմ, փորձարել եք դուք կազմակերպությունների հանդիպումները իրականացնել, փորձարել եմ, երբևէ խնդիր չի եղել, իսկ բնակցությանը դեռ չեմ փորձել, չգիտեմ բնակցության հանդիպումները ինչ ձևաչափ կամ ինչ մասնակցություն կլինեն։ Հայտնի է, որ շատ լավ գործում է հանդիպումները բանալուց բանի Յոլյանը այստեղ խնդրել վարչական ռեսուրսների մասին, որը վարչական ռեսուրսների կարողջություն չի իրականացնում, դուք իրականացնում եք վարչական տարածքների նախնդական կարողջություն։ Գիտեք, վարչական ռեսուրս ասելը դա տեղին չէ, որովհետև ես ինքս տարբեր հիմնարձանագրությունների աշխատանքային հարաբերություններ ունեցել եմ բազմաթիվ հիմնարձանագրությունների հետ, գործել եմ իմ մտածել բերել, որ ես ընդհանուր ընկերության զարգացման, կայացման, նորմալ ճիշտ գործնացի ապահովման գործում։ Եվ ես չեմ վարանում ազատ հանդիպման բոլորի հետ, բոլոր ձեռնարկությունները, սակայն չկա այդպիսի ռեսուրս հասկացողություն վարչական, իմ արշավները ինքնաբերաբար չեմ բացվում, ես եմ գնում, ծեցում եմ իրանց դարդել, ընտրում հանդիպում, և հանդիպումը իրականացնում եմ որենքով սամանված ձևաչապով, որենքով սամանված ժամանակներ մասեք աշխատանքային ժամից դուրս և զուտ աշխատանքային կոլեկտիվի նախակրթարաններում երբևէ երեխաների հանդիպում չեմ ունեցել, եղել են երկու նախակրթարաններում նաև ծնողական կոմիտեի ներկայացուցիչներ, որոնք այս օրենքը չի արգելում, սակայն հանդիպումները եղել են նաև որենքով սամանված ընդհանուր։ Պարոն Ադունց, վարչական ռեսուրսների հետ կապված ես գիտեմ, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով և նախկին թեկնածուն պարոն Տիգրան Կարապետյանը և Հրայր Յոլյանը ներկայացել են դիմում, որ քաղաքապետարանի սենյակներից մեկ, նաև նախակրթարաններից որոշ հատված, մեկ նախակրթարանից որոշ հատված ծառայում է որպես նախընտրական շտաբ։ Որքանով է այս
Պարոն Յոլյան, դուք միշտապես նշում եք, որ անկախ տեխնացիայի հնարավոր է արդյոք, որ քաղաքական այլ ուժերի համագործակցություն ունենք այս շրջանում։ Այո, ես միանշանակ անկախ տեխնացու եմ, ես ժողովրդի կողմից առաջադրված մարդ եմ։ Այո, կընդունեմ այդ առաջարկները, եթե հասարակական կազմակերպությունները ինչ-որ կառույցներ առաջարկներ անեն, իշխան ժողովրդի կընդունեմ անպայման, որևէ քաղաքական շահ ոչ, բացառվում է, իշխան ժողովրդի կընդունեմ եւ կլսեմ իրանց, կհամագործակցեմ իրանց հետ։ Իսկ եթե տարբեր քաղաքական կազմակերպությունների մասին կուսակցությունների, քաղաքական կազմակերպություններ, կուսակցություններ առաջարկեն իրենց համագործակցությունը։ Այո, եթե իշխան ժողովրդի լինի անպայման։ Շնորհակալություն։ Պարոն Ադունց, մի տեսակ չի խոսում ընտրությունների բովանդակության մասին, որից համայնքի առջև բազմաթիվ խնդիրներ են ծառացած։ Ինչպես եք դուք պատկերացնում այդ խնդիրների լուծումը։ Նախ ասեմ, որ Գորիս համայնքում քիչ առաջ նորից նշեցի, 25 տարի ես իմ աշխատանքային գործունեության ընթացքում արդեն ծանոթ եմ համայնքի բազմաթիվ և խնդիրներին, և հաջողություններին, և նաև այդ հաջողություններում նաև ունեցել եմ իմ համեստ բաժինը։ 3 անգամ ընտրվել եմ Գորիս քաղաքի ավականու անդամ և ասիվ դիրքում չեմ եղել, աշխատել եմ ավականու կառույցը, իմ մասնակցությամբ նաև բերել բարձրության, պայել բարձրության վրա, փորձել ենք նաև կանոնակարգել ավականու աշխատանքը, ինքս ստեղծել եմ կանոնադրության նախագիծ, ավականու կանոնադրության նախագիծ, որը նաև հաստատվել է այդ ժամանակվա ավականու կողմից, մենք այդ նախագծով նաև ստեղծել էի կանոնադրությունով ավելի ստեղծել ենք հանձնաժողովներ, որոնք ավելի բարենպաստ դաշտ կստեղծեին քաղաքային տնտեսության հսկողության և կառավարման համար։ Այսինքն ես արդեն այդ ժամանակ ընթացքում կարողացել եմ քաղաքային տնտեսությանը քաջատեղի լինել, ծանոթ լինել, առավելևս ասեմ, որ աշխատել եմ մի քանի սպասարկման բնագավառներում, սոցիալական ոլորտում 7 տարի գազի դեպամասին։ Այդքանով հանդերձ, պարոն Ադունց, ինչպես եք պատկերացնում մեր համայնքի առջև ծառացած խնդիրների լուծումը։ Ասեմ, որ ես այդ խնդիրների լուծումը առաջին տեսնում եմ կարգապահ աշխատունակ աշխատակազմով, քաղաքապետարանի վարչական ռեսուրսով։ Ես դա ասելով նկատի չունեմ կադրային փոփոխությունները, ես գտնում եմ կադրային ռեսուրս ունի քաղաքապետարանը և լավ կադրը շատ կան, ես գտնում եմ, որ պետք է ուղղակի լինի կարգապահություն ավելի բարձր մակարդակի վրա, պատասխանատվություն ավելի բարձր մակարդակի վրա, և աշխատենք ամենօրյա, ամեն ժամյա ռեժիմով, ամեն անդադար անենք ամեն ինչ, որպեսզի մեր քաղաքային տնտեսությունը շահի դրանից։ Նաև ասեմ, որ ունենք հարցերը, որոնք այս բյուջեի պայմաններում, քաղաքապետարանի այս բյուջեի պայմաններում հնարավոր է ավելի ակտիվ լուծել, ավելի գործընթացը արագունի վրա տեղափոխել, դա օրինակ մի քանի օրինակ բերեմ, աղբահանություն, լուսավորություն, գրիսկետի հիմնացում և նաև այլ հարցեր, որոնք կարելի նաև այս բյուջեի սրության պայմաններում լուծել։ Ես գտնում, որ կարելի է նաև համայնքի բյուջեի մուտքային մասը ավելացնել կանոնման ռեզերվներ, ինչու՞ չէ, նաև ստեղծելով շատ լավ ներդրումային մթնոլորտ, մենք նաև հրապուրենք դրսում գտնվող մեր հայրենակիցների, նաև ոչ միայն հայրենակիցների ուժերը Գորիսում ներդրումներ իրականացնելու հարցում։ Ժամանակը սուղեղ չեմ ուզում շատ ծանրաբեռնել ձեզ իմ ծրագրային երկրներում, սակայն իմ համար գեր նպատակ է Գորիսում համերաշխության մթնոլորտի ձևավորումը։ Ինքս իմ էության երբևէ կոնֆլիկտային չեմ եղել, ոչ մի ձեռնարկությունում աշխատելու ժամանակ
ոչ մեկի հետ կոնֆլիկտային իրավիճակում չեմ եղել եւ ես կոչ եմ անում իմ ընտրվելու պարագայում նաեւ մեր մյուս երեք տեխնացուների մեր հայրենիքն Հարար Յորյանին, Տիգրան Կարապետյանին եւ Արաբուդարյանին, ինչպես նաեւ Գորիսի ողջ ազգաբնակցությանը համախմբվենք իրար կողք եւ կարողանանք մեր նպաստել Գորիսի զարգացմանը։ Կասեին նաեւ միասին չգործելու դեպքում նաեւ առողջ անդիմախոսելը նորից օգնություն է։ Շնորհակալություն, պարոն Յոլյան, դուք ինչպեսի դիրքորոշում ունեք հարցի վերաբերյալ։ Ունենք նախընտրական ծրագիր, որի մեջ ներառված են այն հարցերը, որոնք երկար ժամանակ անլուծելի է թվում ժողովրդի համար, կանդրադառնանք այդ հարցերին, որոնք անլուծելի է թվում ժողովրդի համար, էլի անպայման առաջնահերթ կտանք այդ անլուծելի հարցերին, ուշադիր կլինենք այդ հարցերին։ Պարոն Ադունց, մշտապես խոստումներ են տրվում տարիներ շարունակ եւ մարդկանց մոտ մի տեսակ հավատը կորել է։ Դուք ինչպես եք փորձելու վերականգնել Գորիսի հետագա զարգացումը, ինչպես եք պատկերացնում։ Գիտեք, ես ընտրովի պաշտոնում չեմ եղել, չնայած ընտրվել եմ 3 անգամ ավականում անդամ։ Ինքս սիրում եմ ավելի շատ գործել, քան խոսել։ Ես ասեմ, որ նույն կետ նաեւ այսօր ես հանդիպումներն եմ իրականացնում, ես ներկայանում եմ ոչ թե խոստումներով, այլ կատարած աշխատանքով։ Եվ գտնում եմ, որ յուրաքանչյուրս մեր տեղում ամենօրյա քրտնաջան տքնանքով աշխատանքի դեպքում կարող ենք դերել մեր բոլոր երազած լավագույն Գորիսի այդ տեսլական իրականացում դարձնել։ Համար ես աշխատելով ավելի շատ կանց խոստումներ եմ տալու։ Շնորհակալություն, պարոն Յոլյան։ Պարոն Ադունց, ոնց շեշտում եք, որ ձեր աշխատանքով նենց չի, որ մենք չենք աշխատել, մենք չենք կարող ստեղծել, չէ։ Ես չեմ ասում, դուք ասել եք, մարդու պետք է հնարավորությունը տրվի, որ մարդ աշխատի, ցույց տա, այ խոստանում ենք, որ հնարավորության դեպքում անպայման կաշխատենք եւ ցույց կտանք։ Ինչպես, օրինակ, ինչպես։ Որովհետեւ այդ խոստումները մշտապես մարդիկ լսում են։ Դե ճիշտ է, ես դրա հետ համաձայն եմ, ցանկացած տեխնացու մեր պարագայում այս ժամանակահատվածում խոստումներ տալիս է։ Ես չեմ ուզում ինչ որ խոստումներ տամ, ես չեմ ուզում սուտ խոստումներ տամ։ Ես հենց եմ մտածում ու ոչ թե ասում եմ, որ պարոն Ադունցը ինչ որ սուտ խոստում է տալիս, կամ ես իմ ինչ այն խնդիրը, որ մարդ պետք է գործով ցույց տա, ոնց որ պարոն Ադունցն ասում, որ ես աշխատել եմ, ցույց եմ տվել, ես էլ կաշխատեմ, ցույց կտամ։ Հարգելի Յոլյան, ես գտնում եմ, որ իրականում յուրաքանչյուրը պետք է ունենա հնարավորություն, որպեսզի իր հնակությունը ցուցադրի։ Ես չէի ասում, դա չէի շեշտում իմ առավելությունը ձեր նկատմամբ, ընդհանրեն ասում էի, որ խոստումներ երբևէ չեմ տվել, կատարել եմ։ Իսկ առավելևս ձեր ընտրվելու պարագայում ես անպայմանին փորձով լինելու եմ ձեր կողքին։ Պարոն Ադունց, տեսեք, միշտ նույն պատճառաբանությունն ենք լսում մենք պարբերաբար, որ համայնքի բյուջեն շատ նեղ է, բայց համայնքային խնդիրները շատ են։ Այս իրավիճակը, օրինակ, ձեր պատկերացմամբ, դուք ինչպես եք փորձելու շտկել։ Ես ասեմ, որ անպայման ձգտել եմ առաջերտին համայնքային բյուջեի մուտքային մասը ավելացնել, կա նման ռեզերվներ, իհարկե, ոչ անսահմանափակ հնարավորությամբ։ Իսկ խնդիրները բազմակի անգամ ավելի շատ են եւ ավելի շատ գումարներ են պահանջում։ Ես նշեցի, որ անպայման մենք պետք է օգտագործենք մեր արտասահմանում արտերկրում գտնվող մեր հայրենակիցների հնարավորությունները, նախ պետք է ձգտենք այստեղից արտագաղթ այդ տեմպը նվազեցնենք, եթե հնարավոր է վերացենք ներգաղթին, դա նաեւ մեզանից է կախված, մեր պահվածքից, մեր վերաբերմունքից։ Միաժամանակ նաև դրսում գտնվում մեր հայրենակիցներից շատերը մեծ սիրով, մեծ կամեցությամբ գործունեություններ կանեին եւ կա արդեն նման փորձ, օրինակներ կան։ Ես գտնում եմ, որ մենք պետք է անընդհատ ողջ ունենք այդպիսի մարդկանց, պետք է նրանց հերոսացնենք նույնիսկ, որովհետեւ այս իրավիճակում գործ նրանց կարիք խիստ ունի։ Եվ միաժամանակ նաև մեր հանրապետությունը գտնվող նաև բարեգործներ, լավագույն մարդիկ, ովքեր իրենց ստեղծածից, իրենց հնարավոր միջոցներից նաև Գորիսին մասնանում են, կատարում են ամենօր, պետք է այդ մարդկանց մեր շնորհակալությունը հայտնենք եւ աջակցենք նման գործունեությանը։ Սակայն գտնում եմ, որ մեր բյուջեն ունի հնարավորություն, գոնե առաջնահերթ կարևորությունը իրանից ներկայացնող խնդիրների լուծման համար մենք դա անելու ենք։ Պարոն Յոլյան, դուք նաև ավականու կազմում եք, որպես ավականու անդամ եք հանդես գալիս։ Այո, ես 12 թվականից ես ավականու անդամ եմ, լավ քաջատեղյակ եմ իմ այդ բյուջեի մասով ամեն ինչին։
Ca շատ բաներ կա, որ մեր հիմասա քննադատություն թող չլինի, ասենք, բայց մեր գործող քաղաքապետը 10 տարվա մեջ 3 հատ ծառայողական մեքենա է ձեռք բերել, որ մեզ պետք չէ վերջի տարվա մեկ գնաց մեքենան 14 միլիոն արժողությունով, որը որ լուրջ քննարկումների առիթ դարձավ սոցցանցերում, այս մեկ է, 14 միլիոնով մեկ կարայինք լիքը շատ հարցեր լուծենք մեր քաղաքի համար, խաղահրապարակների, կանաչապատ պուրակների, ծայրամասային լուսավորության, տարբեր շատ հարցերի, քանի որ ունեինք երկրորդ մեքենան, անցած տարվա մեքենան գնելը, ձեռք բերելը, անիմաստ եմ տեսնում, ու նման կա հարցեր, շատ հարցեր, սա իհարկե նորից եմ ասում, ես չեմ սիրում քննադատություններ, ինչ-որ բաներ, կա շատ հարցեր, որտեղից կարան քիչ-քիչ կորզելով վերենք լուծումներ տանք. Ուրեմն անպայման ուշադրություն կդարձնենք բիզնեսի զարգացման, մարդկանց բիզնեսներում կտանք հնարավորություններ, եթե պետք լինի համայնքի բյուջեից 5%, 10%-ի չափերով, հնարավոր չափերով ներդրումներ անել, որ մարդիկ գան ներդրումներ անեն, որտեվ Գորիսը զբոսաշրջության կենտրոնա ճանաչվել, իսկ դա այն առիթնա, որ պետք է բաց չթողնել, պետք է լավ օգտագործել այդ առիթը, բիզնեսները մեծացնել, աշխատատեղերը ստեղծել ու զբոսաշրջությունից լուրջ ակնկալիքներ ունենք մենք մեր համայնքի համար։ Վարչական ռեսուրսների խնայողության հետ կապված պարունակում ձեր դիտարկումը ինչպիսին է, այսինքն այդուք ձեր խոսքում մի քիչ առաջ նշեցիք, որ կարգապահության պարագայում հնարավոր է, եթե նույն քաղաքապետարանի աշխատակազմը աշխատում է տարիներ շարունակ, ենթադրենք 14 տարի շարունակ, բայց որևէ փոփոխություն չի եղել, սա հիմնականում ձեր դիտարկմամբ հենց կարգապահության գործոնն է, թե ինչպես պարոն Յոլյանը նշում է, նաև ռեսուրսը խնայողաբար և նպատակին օգտագործելու հարց է։ Նախ ասեմ, որ կարգապահությունն ու ռեսուրսը ես տարանք դիտարկում եմ տարբեր հարցությունների վրա, ասեմ, որ կարգապահության ասելով ես հասկանում եմ նաև ոչ միայն քաղաքապետան, այլ ցանկացած ձեռնարկություն, որտեղ ես աշխատել եմ, դա իմ համար սուպ պարտականություն եղել, ինքս լինել կարգապահ և պահանջել խիստ կարգապահություն, և ասեմ, որ մենք աշխատավարձ ենք ստանում պետությունից և մեր, այսինքն մեր հասարակությունից, մեր բնակության հատկացումներից, և մենք պարտավոր ենք արդարացնել մեր ստացած աշխատավարձները։ Եվ ես երբևէ ոչ մի ձեռնարկությունում տեղամասի պետք կամ տնօրեն նշանակվելու պարագայում իմ համար գերագույն նպատակ չեմ դարձել աշխատակազմի փոփոխությունը, ընդհակառակը ձգտել եմ աշխատել 5 կազմի հետ, որոնք նաև տեղյակ են աշխատանքին, ովքեր այդ ռեժիմին, այդ ռիթմին չեն հարմարվել, նրանք ինքնակամ դիմում են ներկայացել աշխատանքից ազատվելու, սակայն մենք շարունակել ենք նույն բարեկամները։ Ես այդ էի նկատի ունեի, որ անպայման ինքնանպատակ չլինելու աշխատակազմի փոփոխությունը։ Իսկ ինչ վերաբերում է ռեսուրսների օգտագործելուն, ես ինչ որտեղ կիսելով մեր հարգարժան հրայր Յոլյանի մտահոգությունը, կասեմ, որ իմ ընտրվելու պարագայում միազնյա որոշումներ երբևէ չեմ կայացնելու, որոշումներ չեմ կայացնելու մեկ կամ երկու կամ մի քանի հոգու կաբինետային, իրավիճակում ձգտելու եմ անպայման ավականու հնարավորությունը օգտագործել, ավականին հնարավորություն տալ գործելու իր լիարժեք իրավարության սահմաններում, միաժամանակ նաև Գորիսի մեր իրական ավականու, այսինքն մեր տարեց, փորձաշատ և նաև սրտացավ մարդկանց մեր հասարակության այդ ներկայացուցիչներին, ովքեր իրենք կցանկանան իրենց ուժն ու կարողությունները, իրենց գիտելիքները ներդնելու Գորիսի կայացման, Գորիսի նորմալ գործունեության կազմակերպման գործընթացում, անպայման ներգրավելու են բոլորի ուժերը և որոշումները կայացնելու ենք կոնսենսուսի միասին քննարկումների արդյունքում։ Այդվում նաև թե կլինի մեքենա ձեռք բերել, թե կլինի տնտեսության որևէ ճյուղում որևէ ուղղություն, ավելի առաջնայինություն տալ, դա կլինի ընդհանուր քննարկման արդյունքում։ Ես էլ կարծում եմ այդպես պետք ալինի, ճիշտ ասում պարոն Ադունցը, ես համաձայն եմ պարոն Ադունցի հետ, որովհետև շուրջ 6-7 ամիսներ մենք ավականու անդամներով չենք կարողանում գործող քաղաքապետի հետ մի հայտարարի գալ, որովհետև միանձնյա որոշումները կայացվում ու մենք դրանից վատ ենք ազգում, մենք ավականու անդամներս դրանից վատ ենք ազգում, չենք կարողանում, այս 6-7 ամիսա ոչ մի բան չի հաստատվում, 2013 թվականի բյուջեի կատարողականը չի հաստատվել,
Շատ-շատ հարցեր, չի հաստատվել մարդկանց հողերի խնդիրներ կա, տարբեր օտարումների խնդիրներ կա, չի հաստատվել։ Ես գտնում եմ, որ քաղաքապետը ավականիների հետ պետք է մեկ մարդու կարգավիճակում լինեն, մինչև ավականունիստը պետք է իրանք կլոր սեղանի շուրջ նստեն, քննարկումներ անեն ու որոշեն, որ այս հարցը պետք է սենց լինի, այս հարցը պետք է սենց լինի, դրանից հետո կլինի ավականունիստը, որ անպայման հանրային մասնակցությունը, միանշանակ հանրությունը թող անպայման ներկա լինի, ոչ մի դեռնփակնիչ չի լինում, պարտադիր թող հանրությունն էլ լինի, այդ նիստերի ժամանակ իրանց կարևորությունն էլ պարտադիր է, իրանց կարծիքն էլ պարտադիր է, մեր համար պետք է հանրության կարծիքը միանշանակ լսել, անպայման հանրության կարծիքը պետք է միանշանակ լսել ու առաջնահերթություն տալ։ Եվ կխնդրեի, որպեսի երեք հիմնական ուղղություն, որը որ դուք պատրաստվում եք փոփոխել մեր համայնքում, ընդհանուր առմամբ մեր համայնքի զարգացման համար։ Խնդրում եմ նշել երեք հիմնական խնդիր, պրոբլեմ, որը որ առաջնահերթ կցանկանայիք լուծված տեսնել։ Երեք հիմնական խնդիրներ ունեմ, առաջինը կարելի է ծայրամասային փողոցների հետ կապված։ Մենք ունենք ՑՏ բներ թաղամասը, ավանգարդ 6-րդ թաղամաս, չէ՞։ Ավանգարդ 6-րդ թաղամասում մինչև օրս մենք չունենք լուսավորվածություն թաղամասի հետ կապված։ Դա շատ ցավալի կողմ է, ոնց որ այնտեղ մարդիկ չեն ապրում, հա տենց չի, սխալ է։ Մեր ուղղությունը միշտ տարածում ենք, կենտրոնակա մի քանի հատ փողոցի վրա միշտ տարածվել է մեր գումարները, այդ մի քանի հատ փողոցների ասֆալտապատում, մի քանի հատ կենտրոնական փողոցների մասին է խոսքը, ասֆալտապատում լուսավորություն, ինչ է ծայրամասային փողոցները, փողոցներ չեն, թե ընդեղ ապրողները մարդիկ չեն։ Ես չեմ հասկանում այդ խնդիրը ոնց կարելի է տենց անլուծելի թողալ, որովհետև մեծ հսկա թաղամաս է մեր 6-րդ թաղամասը, մինչև այսօր չունենք, պատկերացրեք ինչքան խայտառակ վիճակ է, ես չեմ իմանում։ Ամենալուրջ խնդիրներից մեկն է ծայրամասային խնդիրների հարցերը լուծելու լուսավորության, աղբահանության հետ կախված խնդիրները, ուրեմն կարելի է այդ աղբահանությունը կազմակերպել մի քանի անգամ ավել ձևով։ Այն, որ մեր քաղաքում չունենք խաղահարապարակ, իսկ եթե նախկինում ունեցել ենք խաղահարապարակներ, գոնե մի հատ չունենք ձևի համար, նախկինում ունեցած խաղահարապարակները անմխիթար վիճակում են, վերակառուցում, գոնե ոչ թե կառուցում խաղահարապարակների կանաչապատ պուրակների, այլ գոնե վերակառուցում էլ չունենք, որ մեր երեխաները կարենան իրանց ժամանակը անցկացնել, թեկուզ մեծերը, ինչ տարբերություն։ Շնորհակալություն, պարոն Ադումց, առաջնահերթ երեք խնդիրներ, որոնք կցանկանայիք լուծված տեսնել։ Գիտեք, կոնկրետ երեք թիվը պայմանական է, սակայն ես կփորձեմ այդ երեք ձեր ասաստվի մեջ տեղավորվել։ Ես ունեմ ռազմավարական երեք կարևորագույն նպատակներ, դրանք առաջինը ասեցի, Գորիսում բարոյի հոգեբանական առողջ մթնոլորտի ձևավորում, քաղաքապետարանի նկատմամբ վստահության վերականգնում, քաղաքապետարան և բնակություն, այդ կապի ոչ միայն բնակություն ընդհանուրաբար, այլ նաև բնակության տարբեր նաև կազմակերպված առանձին խմբեր, այսինքն հասարակական կազմակերպություններ, քաղաքական ուժեր, նաև մեծ կշիռ ունի նաև ուսանողությունը Գորիսի կյանքում, քանի որ մենք բուրական քաղաք ենք, և ուսանողության երիտասարդության այդ արկտի ներգրավում քաղաքապետարանի հետ աշխատանքները։ Երկրորդը ես կարևորում եմ մեր տուրիզմի զարգացումը, ինչպես Հարգաժան Հարարյոլյանը ասաց, տուրիզմի զարգացումը, որի համար կառավարությունը դեռ ունի 971-ն որոշումը, սակայն այդ որոշումը մասնակիորեն է մինչ այժմ իր գործունեությունը ծավալել, և անպայման տուրիզմի զարգացման համար Գորիսում մենք պետք է ինֆրաստրուկտուրաներ ստեղծենք, ինֆրակառուցվածքներ ունենանք, որպեսզի մեր Գորիս այցելող տուրիստները հաճույքով գան Գորիս և իրենց գրպանի գումարը հաճույքով թողեն Գորիսում։ Եվ երրորդը ասեմ, որ ներդրումային դաշտի ձևավորում, փոքր և միջին բիզնեսի զարգացման համար հնարավորություններ են ձեռում, որպեսզի մեր քաղաքացիները, իդեմս քաղաքապետարանի, տեսնեն իրենց հուսալի պարտների, հուսալի դաշնակցի իրենց բիզնեսի կառավարման, կազմակերպման և կառավարման գործում։ Իսկ որպես մարտավարական խնդիրներ, ես կասեի, հենց ընտրվելը պարագայում հաջորդ օրվանից իմ համար երեք կարևորագույն խնդիրներն են լինելու՝ Գորիսում թափառող շների հարցը, Գորիսում աղբահանության վիճակի բարելավումը և լուսավորության վիճակի, լուսավորության կարգավորումը։ Շնորհակալություն։
Շնորհակալություն եւ վերջին հարցս։ Ընտրապայքարի հետագա ընթացքը ինչպես եք պատկերացնում։ Ես ընտրապայքարի եմ դուրս եկել խիստ իմ համար որոշակի կանոններով, այսինքն երբևէ իմ մրցակցի մասին եւ մրցակցի թիմի մասին ոչինչ վատը չասել, ներկայանալ հնարավորին չափով շատ, ներկայացնել ծրագրեր անելիքները, այս ընտրապայքար կոչված, այսինքն պայքարը լավ բար չէ, ես կասեի մեր այս ընտրամրցույթը կազմակերպել ավելի բարոյական հարթության վրա, ավելի խաղաղ պայմաններում, որովհետև ընտրությունից հետո մենք նորից ապրելու ենք մի իրար հետ թեթևի տված, ապրելու ենք իրար կողքի, ես ոչ մի թեկնածուի հետ անձնական երբևէ խնդիր չեմ ունեցել, չէի ցանկանա հետո էլ ունենալ։ Միաժամանակ ասեմ նաև, որ մենք ընտրվում ենք ընդամենը 4 տարի ժամկետով, սակայն մեր կյանքը հավիտենական է, մենք ներկայացնում ենք մեր ծնողների և մեր սերունդների միջանկյալ օղակը և պարտավոր ենք այդ կապը սահուն գեղեցիկ փոխանցել մեր ծնողներից մեր որդիներին։ Ես էլ նույն ձևով եմ տրամադրված, պարոն Ատունց, երևի դուք գիտեք դրա մասին, որ ես էլ ոչ մեկի հասցեին, ոչ մի բան չեմ ասում, հարդարում եմ իմ թիմին, իրանք չունեն ինչ-որ մեկի հասցեին, ինչ-որ մի վատ բան ասեն, նույն ձևով ես եմ մտածում, որ շոր ընտրությունը կայանալուց հետո ամսի 9-ի մենք բոլորս նույն մարդիկն ենք լինելու, ապրելու ենք այս քաղաքում, պետք է մի ամուր ուժերով այս ամեն ինչը այս քաղաքը կառուցենք, պահենք, ուզում եմ մեր ընտրողներին ասել, որ ընտրությունները ընթանալու է արդար սկզբունքով, ամեն ինչ անելու ենք, որպեսզի ընտրությունները կայանա առանց վեճի, առանց ճնշումների, առանց ոչմի բանի, մաքուր ընտրություններ եմ սպասում, ազատ և անկողմնակալ ընտրություններ եմ սպասում։ Շնորհակալություն, շնորհակալություն հարգելի հյուրեր մեր քննարկմանը մասնակցելու համար։ Հուսով եմ մենք դեռ առիթներ կունենանք տարբեր հարցերի շուրջ այս տաղավարում քննարկումներ կազմակերպելու առումով։ Բոլորիդ հաջողություն եմ ողջունում։ Շնորհակալություն։